Կան Բալասանյան, Հայաստանը հիմա Ադրբեջանի հետ այսպես սահմանազատման սահմանագծման գործընթացի մեջ է մտել եւ ըստ էության քննարկվում է Տավուշի հարցը, հա, Տավուշի հարակի շրջանների Ադրբեջանին այսպես ասած վերադարձնելու հարցը, ինչպես իշխանությունն է ներկայացնում։ Նախ այս գործընթացը դուք ինչպես եք գնահատում, հաշվի առնելով նաեւ աշխարհաքաղաքական իրավիճակը, հա, մեր շուրջ։ Ես կարծում եմ, որ այս պահին այդ գործընթացը սկսելու անհրաժեշտություն չկա, ավելին պետք է սպասել հասկանալու համար, թե տարածաշրջանում ինչ փոխակերպումներ են տեղի ունենալու եւ այդ փոխակերպումների արդյունքում արդյոք Ալիևն է լինելու այն ներկայացուցիչ Ադրբեջանի, ու մենք այդ պայմանագիրը պետք է ստորագրենք։ Ինչու՞։ Որովհետեւ եթե սկսվեցին այն գործընթացները, որի մասին շատ խոսում են, եւ եթե խոսքը գնաց Իրան-Ադրբեջան ուղիղ բախման մասին, սա հաշվի առնելով, որ Ադրբեջանի բնակության գերակշիռ մեծամասնությունը շիադավան է եւ Իրանն այնտեղ հսկայական ազդեցություն ունի, սա անկասկած առաջ է բերելու ժողովրդական հուզումներ Ադրբեջանի ներսում, որը չեն բացառում, որ կարող է ավարտվել իշխանապահությամբ, ինչպես ժամանակին եղավ։ Ինչպես ժամանակին Էլ-Չի-Բեյին գցեցին, երբ որ ասում էր, որ ռուսը եւ պարսիկն են մեր թշնամին, դրանից հետո այնտեղ եղավ այն հայտնի գործընթացներ, որտեղ քշեց ուղղակի Էլ-Չի-Բեյին, որովհետեւ դա հակասում էր Ադրբեջանի ժողովրդի շահերին։ Հիմա նույն գործընթացն է, Ադրբեջանի ժողովուրդը վստահ է, համաձայն չէ Ալիևի այն քաղաքականությանը, որ նա վարում է Իրանի հարցում։ Ադրբեջանի ժողովուրդը չի ցանկանում Ալիևի պատճառով դառնալ մատաղացու գար Իրանի հարվածների տակ։ Դրա համար ես վստահ եմ, որ Ադրբեջանում տեղի են ունենալու գործընթացներ, եւ այս բանակցային գործընթացը ոչ միայն արկախվելու է տևական ժամանակ, այլև Ալիևը չի լինելու այն ղեկավարը, ում հետ Հայաստանը բանակցելու է սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված։ Դրա համար եմ ես առաջարկում մեր պատկան մարմիններին այս պահի դրությամբ ոչինչ չձեռնարկել, սպասել մի քանի ամիս, հասկանալու համար, թե իրավիճակը տարածաշրջանում ինչպես է փոխվում, եւ ամենակարևորը, ցանկացած հողային խնդիր, դա պետք է լուծվի միմիայն պայմանագրի միջոցով, համաժողովրդական հանրաքվեով, որտեղ դա սահմանների փոփոխության հարց է, այսպես ոտքի վրա որոշելու հարց չի, եւ սա պետք է փոխանցվի նաեւ այն միջնորդներին, ովքեր ես վստահ եմ, որ կան, ովքեր օրնի բուն համոզում են Հայաստանին տալ այդ տարածքները, որովհետեւ նրանք Ադրբեջանին բան են խոստացել, այդ Արցախը ինչպես խոստացան տվեցին, հիմա նույնը նաև այս տարածքների հետ կապված, որովհետև դրա դիմաց Ադրբեջանն իրենց էժան գազը տրամադրում։ Եվ Ադրբեջանը համաձայնվում է լինել պլացդարմ Իրանի դեմ առաջիկա պատերազմ։ Սա է, այսինքն այստեղ մենք գործ ունենք միջազգային առևտրի հետ։ Բայց քանի որ մենք այդ միջազգային առևտրի մաս չենք, մենք պետք է հստակ հասկանանք, որ այդ միջազգային առևտուրը ցավոք սրտի իրականացվում ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ հիմա Հայաստանի հողերի հաշվին, հայ ժողովրդի տարածքների հողերի հաշվին է այս ամեն ինչ իրականացվում։ Դրա համար հիմա ավելորդ շտապողականություն ցուցաբերելը անիմաստ է։ Ասում եք ավելորդ շտապողականություն ցուցաբերելը անիմաստ է, բայց Հայաստանը ունի այդ ժամանակը ինչ որ առումով ձգձգելու գործընթացը, պարոն Բալասանյան, որտեղ Հայաստանի իշխանությունը պատերազմի մեծ պայթյունի վտանգի մասին է խոսում այս փուլում, որքանով է սա հնարավոր։ Ես կարծում եմ ունի այդ ռեսուրսը, ավելին մեր հասարակական դիսկուրսում տարիներ շարունակ անընդհատ օրինակ է բերվել Իսրայելը, որ այ մենք պետք է Իսրայելի նման անենք եւ այլն։ Է անենք։ Իսրայելում երբ որ հասնում էր ժամանակը արաբներին ինչ որ տարածք տալու, Իսրայելում տեղի էր ունենում իշխանապահություն, կառավարությունը հրաժարական էր տալիս, գալիս էր նոր կառավարություն, ասում էր, դե նոր եմ եկել, միաթե թողեք հասկանանք, ձգձգում, անընդհատ ձգձգում այն խնդիրները, որոնք կան Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, նման օրինակ տարածքային խնդիրները ցավոք սրտի երբեք չեն լուծվում, որովհետեւ միշտ կողմերից մեկը լինելու է դժգոհ։ Դրա համար այդ խնդիրների լուծման այսպես իդեալական տարբերակը դրանք ձգձգելն է, դրան զուգահեռ զարգացնելով քո տնտեսությունը, ամրապնդելով քո հարաբերությունները քո դաշնակիցների հետ, զարգացնելով նրանց այդ ռազմատեխնիկական համագործակցությունը, տնտեսական համագործակցությունը, եւ պատրաստ լինելու ցանկացած պահի պատասխան տալ ադրբեջանական գործողություններին։ Ինչու եմ ես ասում, որովհետեւ եթե Ադրբեջանը հնարավորություն ունենար Տավուշում հողերը հետ վերցնել, դա արդեն դա արել էր։ Ադրբեջանը շատ լավ գիտի, ինքը Տավուշում 1 սանտիմետր անգամ առաջ չի կարող գալ, հաշվի առնելով ռելիեֆի առանձնատկությունը, մեր դիրքային գերակայությունը նրանց նկատմամբ եւ այլն, եւ այլն, շատ չմարում։ Ադրբեջանը վստահ է, որ ինքը չի կարողանալու առաջ գալ։ Ի ո՞նց է պետք անել
սպառնալիքներով, վախեցնելով ստիպել Հայաստանին ինքնակամ հանձնել այդ տարածքները, որից հետո ինքը կանգ չի առնելու, ինչպես եղավ Գորիս Կապան ավտոճանապարհի հետ կապված։ Ինքը հետո սկսելու է Լոռու հետ կապված տարածքները, տարածքային պահանջներ ներկայացնել դեպի Լոռի ճանապարհների վերահսկողությունը վերցնելու, գետերի նկատմամբ վերահսկողությունը վերցնելու, ինչպես եղավ Սյունիքում։ Դրա համար հիմա մենք մեր ձեռքով չպետք այդ ամեն ինչը անենք, եւ մենք մեր ձեռքով տանք հնարավորություն Ադրբեջանին գալ եւ կանգնել մեր սահմանի վրա, որովհետեւ սահմանի վրա թույլ չի տալ, թույլ տալ պետք չի, որ թշնամին գա կանգնի սահմանի վրա, հա, սահմանից ինչքան հնարավոր է դու պետք է հետ թողես թշնամուն, որովհետեւ հիմիկվա ներկայիս հրետանային միջոցները եւ այլն թույլ են տալիս մի քանի տասնյակ անգամ մի քանի 100 կիլոմետր հեռավորությունից հարվածներ ասնել։ Բացի այդ, Ադրբեջանը պետք է շատ լավ իմանա, ցանկացած գործողություն տավուշում պատասխան է ստանալու ինքը հատուցելու է Ղազախով, այսինքն Ղազախն է ենթարկվելու նույն հրետարակության, ինչ որ կենթարկվի տավուշը, դրան գումարած հայկական կողմունի շատ ուշ խաղակարդ, իդեմս Բաքու Թբիլիսի Ջեյանի, որն անցնում է մեր սահմաններից Բերդի տարածաշրջանից ընդամենը 20-25 կիլոմետր հեռավորության վրա, այսինքն այդ Բաքու Թբիլիսի Ջեյանի տերերին հետ է պետք բանակցել, նրանց միջոցով Ալիևին իր տեղը նստեցնելու եւ սառը այսպես ջուր նրա գլխին լցնելու համար։ Պան Բալասանյան, հիմա ձեզ կհակադարձեն իշխանության ներկայացուցիչները, որ ի վերջո մեր նպատակը խաղաղության հասնելն է, ու այդ գործընթացը ձգձգելով ի վերջո մենք չենք ունենա այդ խաղաղությունը, չենք ունենա կայուն անվտանգություն մեր երկրի սահմանների ներսում։ Սրան ինչպես կարծական եք։ Կայուն անվտանգություն ասված, աշխարհում ոչ մի երկրում չկա կայուն անվտանգություն, չկա նման բան։ Կայուն անվտանգություն կային երկրում, որ հյուսիսից եւ հարավից ունի դաշնակից երկրներ, աջ ու ձախն էլ օվկիանոսը, դա Միացյալ Նահանգներ, մյուս բոլոր հատվածներում չկա այդ անվտանգությունը, բայց դրա փոխարեն չի նշանակում, որ դու հարևանիդ հետ դարերով պիտի ապրես թշնամանքի մեջ։ Ոչ, մենք չենք ասում դարերով ապրենք թշնամանքի մեջ, ձգձգել ես որ ասում եմ, ի նկատունում են հանգամանքը, հիմա այս պահին Հայաստանը թույլ դիրքերից է հանդես գալու բանակցություններում, տնտեսական, ռազմական առումով, դրան գումարած դաշնակիցների հետ գժտված վիճակում։ Սա մեր համար ամենաաննպաստ այսպես դիրքն է բանակցությունների համար, սպասենք, տեսնենք Ադրբեջանում ինչ է կատարվում, դրանից հետո կգան նոր ղեկավարությունը Ադրբեջանում, նրանց հետ փորձենք տարածքների փոխանակում անել այլ հատվածում, որովհետև Տավուշի հատվածում էլ կան տարածքներ, որոնք Ադրբեջանի զգողության տակ են գտնվում այսօր, այդ տարածքները հետ տվեք ու պրծնենք, վերջ։ Այսինքն ներկա գոյությունցով բնակցին ձեռք տալ պետք չի, սա մահացու վտանգավոր է։ Դուք մի բան էլ ասացիք, ասացիք, որ սահմանը չպետք է վերել այս կողմ եւ մոտեցնել բնակավայրերին։ Նիկոլ Փաշինյան օրինակ Մարկարայի օրինակն է վերում, ասում է մենք ուզում ենք ստանալ այդպիսի սահման, գյուղից մի քանի մետր այն կողմ թուրքական զորքն է կանգնած, բայց կարծես թե սպառնալիք չկա։ Թուրքական կողմն է կանգնած, բայց հայկական սահմանին է հայ զինվորը չի կանգնած, որ Թուրքիան շահագրգռված լինի անընդհատ այնտեղ խնդիրներ ստեղծելու, որովհետև Մարկարայի սահմանը դա միայն Հայաստանի Հանրապետության սահմանը չի, Մարկարայի սահմանը ԱՊՀ արտաքին սահման է, որը պաշտպանում է ռուսական զորքի կողմից, ԱՊՀ մասին, ԱՊՀ ստեղծման մասին պայմանագրի հիման վրա, սրանք տարբեր բաներ են, դրա համար նման այսպես օրինակներ բերել եւ փորձեր նմանություններ գտնել այդտեղ զուգահեռներ անցկացնելը, կարծում եմ ճիշտ չի։